Բարև ձեզ սիրելի քույրեղբայրներ։ Այսօր նորից մի հարցի կպատասխանեմ, որը նորից կարևոր հարց է, որը շատերին է անհանգստացնում, շատերին է հետաքրքրում եւ շատերն են, ասենք, սխալ հասկանում այս հարցը։ Աղոթ կանենք ամեն բանից առաջ ու խնդրենք Տիրոջ ներկայությունը, սիրելիներ, ու նոր հետո Տիրոջ ներկայության մեջ խոսենք այս թեմայի շուրջ։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, մենք մեծարում ենք քո բարի ու սուրբ անունը, իմ Հայր, որ դու հոգու մեջ ես բնակում, որ դու հոգի ես, որ դու մեր հավիտենական կյանքն ես, ամենակարող իմ Տեր, որ դու անսկիզբ ու անվախճան ես, քո արդարությունը հավիտյան է, քո ողորմությունը հավիտյան է, ուշնալ իմ Աստված։ Ուստի աղաչում ենք, քո ներկայությունը թող լինի ամեն լսողի մեջ, իմ Տեր, եւ ամեն լսողի միտքը էությունը թող փոխի դեպի ի բարին, դեպի ի փրկությունը, դեպի քեզ ու հավիտենական կյանքը, ամենակարող իմ Տեր, քանի որ քո նպատակը, քո ծրագիրը միայն դա է, մարդու որդու փրկությունը, իմ Տեր։ Փառք ես, խոնարհում ենք քո առաջ, մեծարում ենք քո բարի անունը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ամեն։ Սիրելի հաշտվող, հիմա ես կկարդամ ձեր տված հարցը։ Տեսեք, մեկը այսպեսի մի հարց է տվել։ Իրոք ամեն իշխանություն Աստվածանից է։ Իրոք ամեն իշխանություն Աստվածանից է, սա գրված է Հռոմեացիների գրքի մեջ։ Լավ, ես կարդամ ամենքի շինության համար այդ տեղը որտեղ որ գրված է ու կխոսենք այդ թեմայի շուրջ։ Հռոմեացիների 13:1-4-ում 13:1-4 խոսքերը։ Ամեն անձը թող հնազանդե բարձր իշխանություններին, որտեղ չկա իշխանություն, որ չէ Աստվածանից։ Եվ ներկա իշխանությունները Աստվածանից են կարգված։ Ուրեմն իշխանությանը հակառակվողը Աստծո հրամանին է հակառակվում։ Եվ հակառակվողները իրենց անձերին դատաստան կընդունեն, որտեղ իշխանությունները բարի գործերի համար վախի պատճառ չեն, այլ չար գործերի։ Կամենում ես, որ իշխանությունիցը չվախենաս, բարի գործիր եւ նրանից գովացան կընդունես, որտեղ սպասավոր է նա Աստծո քեզ համար դեպի ի բարին։ Ապա եթե չարը գործես, վախեցիր, որտեղ զուր տեղը սուրը չի կրում, որովհետեւ նա սպասավոր է Աստծո վրեժխնդիր բարկություն բերելու չարը գործողի համար։ Տեսեք, սիրելիներ, այստեղ Հռոմեացիների գլխի մեջ Պողոս առաքյալը Տիրոջ հոգիով, եթե Աստվածաշնչի մեջ է գրված, դա Տիրոջ խոսքն է, Տիրոջ հոգին է։ Մենք չենք կարող ասենք Պողոսը սենց է գրել, Պողոսը Հռոմի համար է գրել, Հռոմեացիների կամ եւ այլ։ Ոչ, եթե Եթե Պողոս առաքյալը գրել է, Սուրբ Հոգուց է գրվել, Սուրբ Հոգուց ներշնչված է գրել, Սուրբ Հոգին է թելադրել իրար, որ ինքը գրել է։ Դրա համար սիրելիներ, այսօր հռոմեացիներն էլ ենք մենք, կորինթացիներն էլ ենք մենք, եբրայեցիները եւ բոլոր թղթերը ում որ գրված է մեզ է գրված։ Ես մի օր կոնկրետ այդ թեմայի շուրջ կխոսեմ, սիրելիներ, այդ հարցը ինձ չի տվել ոչ մեկ մինչեւ այսօր, բայց ես կուզեմ, որ ամեն մի հավատացյալ իմանա այդ մասին իմանա, որտեղ դա էլի եմ ասում, շատ կարևոր հարց է, շատ կարևոր է ամեն մեկին իմանալու համար, որովհետև ես շատ ուսուցիչներից լսել եմ, ինչ որ աստվածաբանական ինստիտուտներ կամ չգիտեմ բարձրագույն հաստատություններ են սովորել, ավարտել ու իրանք խոսում են այսպես, թե դա գրվել է կորինթացիների եկեղեցու համար, որովհետև այդ ժամանակ Կորինթոսում այսպես էին մարդիկ եւ այլ։ Տեսեք մի խոսքի մի բացատրության մեջ ինչքան աստվածաշնչյան փոփոխություններ, ինչքան աստվածաշնչից դուրս բաներ են խոսում։ Էդի գրվել է այն ժամանակների համար, այսինքն Աստված այսօր ներկա չի, այսօր չկա, անցյալում է Աստված։ Աբրահամը, որ ասին մահացել է, Հիսուսն ասեց մահացած չի, նա կենդանի է։ Կորինթոսը, որ հիմա չկա, գնացել է, նա կենդանի է, այսօր մեր մեջ է։ Նա չի գնացել, չի վերջացել Կորինթոսը։ Սա պետք է մենք հասկանանք։ Այն ժամանակվա բնավորությունը Կորինթոսի մեջ որ եղել է, այսօր Կորինթոսը կենդանի է մեր մեջ է, գործում է Կորինթոսը։ Կորինթոս թարգմանվում է բնագրով հագեցած, մարմնավոր։ Մենք էլ մարմնավոր շատ բաներ ունենք մեր մեջ։ Ես հիմի կա Աստվածաշնչից մի բան, որ շատ խորություն է, չեմ հասկանում դրա։ Մարմնավոր եմ նմանացնում, մարմնավոր կերպ եմ վարվում։ Եվ այդ խոսքերը կոնկրետ կորինթացիների ինձ է վերաբերում, ինձ է ուղղում։ Նույնը եւ ձեզ, նույնը եւ մնացածին։ Մենք երբեք չենք կարող հերձենք այդ մասը Աստվածաշնչից, ասենք էսի անցել է,
պատմությունը մենք գիտենք հերիք է, այդ եղել է Կորինթոսում, Կորինթոսցիների համար եւ այլ։ Ճիշտ հասկացեք, հռոմեացիներին է ուղղված այս խոսքը, իշխանություններին, պետություններին է ուղղված այս խոսքը, որ ոմանք ասում են, թե հռոմեական իշխանությունը կոպիտ է եղել, սուրը կողքին է եղել, վախեցել են բոլոր Իրանից, Պողոս Արաքյալը այդ է սովորացրել իրանց։ Ոչ, սիրելի հոգևոր հավատացյալներ, ոչ, մարմնավոր հավատացյալների համար դա իրոք կարող է տենց ինչ-որ մեկնության պատճառ լինի, այդ մեկնության միտք ունենա ինչ-որտեղ, բայց հոգևոր ոչ մի միտք չունի։ Դրա համար եմ ասում, հոգևորը Աստվածաշունչը գրված եւ մեր համար է գրված, մեր համար, ամեն մեկիս համար։ Տեսեք, սիրելիներ, իրականում հարց տվողը շատ դիպուկ հարց է տվել, իրոք հնազանդվենք բոլոր իշխանություններին։ Ինչի համար։ Ինչի համար է այս հարցը, այս միտքը ծակ է հարց տվողին, սիրելի հարց տվող, ձեր մեջ միտքը առաջացել։ Եվ բոլոր հավատացյալների մեջ, իմ մեջ էլ է միտք առաջացել։ Ինչի համար ես ընդունեմ, այսինքն հնազանդվեմ իշխանությունների, հնազանդվեմ, ինչի համար, որ ինքը ինձ ասում է պետք է համասեռություն ընդունես։ Ես ոնց հնազանդվեմ ու ընդունեմ դա։ Երբ որ ասում է պետք է պատերազմենք այս պետության հետ, նա քո թշնամին է, ոնց ես հնազանդվեմ դրա հետ։ Ես ոնց կարամ հնազանդվեմ, բայց այդտեղ առաքյալն ասում է հնազանդվենք։ Եթե հնազանդվենք, էլ Աստվածաշունչը, էլ Աստծո էլ ուր է մնում։ Ես պետք է հակառակվեմ Աստծուն, որ հնազանդվեմ նման օրենքին, իշխանությունից դուրս եկած նման օրենքին։ Այսօր լիքը օրենքներ կան, որ Աստվածաշնչյան օրենքներին չի համապատասխանում։ Լիքը օրենքներ կան պետության կողմից, իշխանությունների կողմից, մարմնավոր իշխանությունների, որ հոգևոր իշխանություններին չի համապատասխանում, չի համընկնում։ Դրա համար նորից եմ շեշտում, որ այս գիրքը հոգի է, մենք քննենք այդ պահը հոգիով, սիրելիներ։ Տեսեք, իշխանությունները Պողոս Արաքյալը ստեղ ասում է նորից կարդամ, տեսեք այստեղը։ Ամեն անձը թող հնազանդե բարձր իշխանություններին, որովհետև չկա իշխանություն, որ չէ Աստվածանից։ Եվ ներկա իշխանությունները Աստվածանից են կարգված։ Այս Աստվածաշնչյան խոսքը իշխանություն է, իշխան է մեր վրա։ Այս Աստվածաշնչյան խոսքը իշխանություն ունի մեր վրա։ Եվ ամեն Աստվածաշնչյան այս խոսքը դեպի բարին է, եթե մեզ դաստիարակում է էլ սուրը կողքին կապված է, մենք վախենում ենք էլ այս խոսքերից, դեպի ի բարին է սա։ Ես մի քիչ առաջ կարդացի, որ բարի համար է։ Իսկ մարմնավոր երևույթով իշխանությունների արած օրենքները, արած բաները բարի ես չեմ տեսնում մեր համար, որ բարի լինի։ Բարին իրանց համար է, ինչ որ մի քանի հոգու համար է։ Դա բարի չի, որ խավային օրենքներ են մշակում այսօր աշխարհակալները, որ ցածր խավը որպես անասունի պես, որպես տրուկի պես իրանց ծառայեն, իսկ իրանք վերևից ինչ ուզենան անեն, ոնց ուզենան վարվեն ցածր խավի հետ։ Սա Աստվածանից չի այդ իշխանությունը, սիրելիներ, հասկացեք։ Աստվածային իշխանությունը Աստվածաշնչի այս խոսքերն է։ Ինչ որ գրված է մեր բարի, մեր օգուտի, մեր փրկության համար է գրված։ Տեսեք, ուրեմն իշխանությանը հակառակողը Աստծո հրամանին է հակառակվում, եւ հակառակողներն իրենց անձերին դատաստան կընդունեն։ Երբ որ միտեղ գրված է, մեր երեսի տապտակում են մյուս երեսը դարձրու։ Այս իշխանությունը ինձի տանում է հնազանդության իմ օգուտի, իմ փրկության համար անում։ Ես եթե հակառակվեմ դրան, ասեմ, չէ, դա ինչ որ մի հատ միտք ունի, ուրիշ միտք, ուրիշ հասկացողություն է, ես դրան չեմ հնազանդվում, ես ասում եմ հակառակվում դա։ Որտեւ Աստված այդ խոնարհությունը, այդ երեսի ապտակը տվել է ինձի, իմ փրկության համար, իմ խոնարհության համար, որ ես փրկվեմ։ Այսինքն այդ խոսքը իմ վրա իշխանություն ունի։ Ես պետք է վախենամ այդ իշխանությունից։ Ես պետք է հնազանդվեմ այդ խոսքին, այսինքն այդ իշխանությանը։ Որտեւ իշխանները բարի գործերի համար վախի պատճառ չեն։ Աստվածաշնչյան ամեն մի խոսքը, որ իշխանություն ունի մեր վրա, բարի բաների համար վախի պատճառ չեն։ Երբ որ ես մեղք եմ գործում, վախում եմ, զղջում եմ, լացում եմ Աստվածանից։ Բայց որ ես մեղք չեմ գործում, բարի գործեր եմ անում, վախի պատճառ չի դա ինձի։ Վախի պատճառ չեն այլ չար գործերի։ Կամենում ես, որ իշխանություններից չվախենաս, բարին գործիր։ Ես իմի որ երկրի վրա բարին գործեմ, իշխանություններից տես ֆիզիկական կարծես երևույթով էլա համապատասխանը։ Երբ որ ես գող չեմ, չեմ վախենում։ Բայց այսօր մարդիկ կան գող են, գողանում են, թալանում են ամբողջ աշխարհը ու չեն էլ վախենում ոչ մեկից։ Որտեղ սաղ էլ գիտեն իրանք գող են ու իրանք ապահով են։
Ինչ պատճառների համար, թե ինքն էլ ավերի խավից, թե ինքն էլ բարեկամ ունի վերի խավում, թե ինքն էլ շատ փող ունի դրա համար չի վախենում, բայց խախտում ու չարություն անում ու չի վախենում։ Ինչ ասու խոսքը չկատարվեց այդ մարդկանց կյանքում, ոչ։ Այդ մարդիկ էլ եթե ընդունեն ասու խոսքը որպես իշխանություն իրանց մեջ, այդ իշխանությունը իրանց միջի, եթե մեղ գործեն իրանք վախենալու են, իրանց խշմտանքը տանջելու է իրանց։ Սա է իշխանությունը հոգևորի։ Ասու ամեն մի խոսքը մեր համար իշխանություն ունի եւ մենք պետքա վախենանք ու հնազանդվենք այս իշխանությանը։ Սիրելի հարցտվող, որովհետեւ սպասավոր է նա Աստծո քեզ համար դեպի բարին։ Ապա եթե չարը գործես, վախեցիր, որտեվ զուրտեղը սուրի չի կրում, որտեվ նա սպասավոր է Աստծո վրեժխնդիր բարկություն լինելու չարը գործողների համար։ Եվ այլ։ Տեսեք, սուրը կապած է իր կողքին, այսինքն այս խոսքը ու սուրա, երկսայրի սուրա։ Եթե այս իշխանությանը չհնազանդվեցի, այդ խոսքը ինձ հանդիմանելու է, կծելու է, սպանելու է ինձ։ Դրա համար վախեցեք այդ իշխանություններին։ Իսկ այդ սպանելը սուրը որ կապած է ինձ պատժելու համար, ինձի ի բարին է, իմ փրկության համար է բարկությունը սրա այդ իշխանությունների։ Դրա համար ասում վախեցեք իշխանություններից։ Սիրելի հարցտվող, մենք հասկացանք, որ Աստծո խոսքը պետության իշխանությունն է, մեր իշխանն է, մեր պետությունը Իսրայելն է, մենք Իսրայել ենք եւ հնազանդվում ենք, վախենում ենք Աստվածային իշխանությունից, այսինքն Աստվածային խոսքերից, Աստվածային իմաստությունից։ Տեսեք, Երկրորդ Կորինթացիների 8-րդ գլուխ 10-րդ գլուխ 8-րդ խոսքներ կարդամ ամենքի շինության համար ու ամփոփենք այս խոսքերը սիրելիներ։ Որովհետև եթե մի ավելի բան պարծենալու լինեմ, մեր իշխանության համար, որ Տերը տվավ մեզ։ Տեսեք, իշխանություն, արդեն ստեղ խոսում է առաքյալը իր մասին։ Այս Աստվածաշունչը գրի մասին, որ Աստված այդ իշխանությունը տվել է մեզ։ Էլ արդեն այն պետությունների երևույթի իշխանությունների մասին չի խոսում։ Որտեղ ես նորից եմ կրկնում, Աստված հոգու Աստվածա եւ երևույթի Տերը չի ինքը։ Եթե մենք հոգու մեջ մնանք, երևույթի վրա կիշխենք։ Մարդիկ կան ասում են, թե մենք մարմնի մեջ ենք, էլի։ Դե մարմնին էլ պետքա ինչ-որ խնամք տանենք, ով ասում, որ խնամք մի տար, կամ ոնց կարաս դու խնամք չտանես քո մաշկին, ոնց կարաս չլվացվես, ոնց կարաս չուտես չխմես կամ չհագնես։ Դա կամ ինչ կապ ունի փրկության հետ, այդ անում են բոլորը։ Դրա համար եթե մենք հոգու իշխանությանը հնազանդվենք, հոգու իշխանությանը, հոգևոր մեր մարմինը նոր մարդը կառուցենք, դրսևանց մեր մարդը կկառուցվի, մեր մարմինը կլինի առողջ, առույգ, ուրախ, զվարթ եւ այլ, հաջողակ եւ այլ։ Ստեղ են Քրիստոսի են խոսնակատարում, որ ասում է, կեղծավոր, քո պնակի, բաժակի ներսը մաքրի, դուրսը կփայլի։ Այսինքն դու հոգևոր հələ պահի իշխանություններին սիրի, Աստծո խոսքը սիրի, հոգևոր կատարա Աստծո խոսքը, տես մարմնավոր ոնց կփայլես դու։ Այսօր շատ մարդիկ, շատ կրոնավորներ, եկեղեցիներ կան, ես չեմ դատում, ուղղակի ասում եմ, որ արտանան, բոլորը թող արտանան, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Շատերը կան, որ մարմնին են, 90%-ը մարմնին են տեղ տալի, 10%-ը հոգուն։ Մենք մարմնավոր ենք, մենք պետք է սենց անենք, մենք պետք է ով են, որ մեր վրա սենց խոսան, սենց անեն եւ այլ, մենք պետք է հարուստ լինենք, մենք պետք է այս սրանք 90%-ը նորից եմ կրկնում, մարմնի հետևից են, մարմնավոր լինողը մարմնի վրայով է մտածում գրված Աստվածաշնչի մեջ։ Դրա համար սիրելի քույրեր եղբայրներ, նորից եմ կրկնում, եթե ես հոգևոր ըլնեմ, հոգևոր Աստծո առաջ ուղիղ ըլնեմ, հնազանդվեմ Աստծո իշխանություններին, բոլոր օրենքներին հնազանդվեմ, հոգու օրենքներին, Աստծո օրենքներին, իմ մարմինը հասկացեք, ես մի կտոր չոր հացը, ես սա օրինակ եմ ասում, մի կտոր չոր հացը ավելի վայելքով, ավելի առողջ չարար կուտեմ, իմ համար ավելի հաճելի կլինի, քան թե այն հարուստը խորովածների կամ իկրաների մեջ, որ ուտի, չգիտեմ ինչքան։ Ես ավելի կվայելեմ, ավելի կզգամ դրա քաղցրությունն ու համը, հաճույքը, վայելքը, քան թե նա իր այդ ճոխության մեջ։ Բայց եթե ասուց չվախենամ, ես այն մի կտոր հացը տրտունջով եմ ուտելու, Տեր Աստված խի, տես էնի ուտեմա լավ, ես չեմ ուտեմ, սա մարմնավոր հասկացողությունն է, սիրելիներ։ Եվ Աստված տեսնելով, որ դու այդ մի կտոր հացը ավելի վայելքով, ավելի գոհությունով ես ուտում Աստծո առաջին, Աստված քեզ կօրհնի, ավելի կօրհնի, որ դու ավելի լավը ուտես ու ավելի լավը լինես։ Թեև դու չես ձգտում դրան, թեև դու չես զգում դա։ Բայց վայելքը, քո միջի վայելքը, խաղաղությունը, սերը ավելի կշատանա, որը հավիտենական կյանքն է, սիրելիներ։
որը հավիճենական կյանքի ճանապարհի վրա ես դու, եթե այդ պահարական քո մեջ այդ ձև ստացվի։ Եթե դու վայելես, եթե դու գոհանաս ամեն իրավիճակի մեջ, ամեն բանի մեջ, թեկուզ նեղության մեջ գոհանաս, հավիճենական կյանքի ճանապարհի մեջ ես դու երկրի վրա։ Իմացի որ քա ճանապարհը ուրիշ կողմ չի կարող շեղվի, հետո դեպի հավիճենական դրախտ, երջանկություն, դեպի ասումո, դեպի Քրիստոսի գիրկն ենք եթում մենք։ Մեր հավատքը այնքան քիչ է։ Մենք չենք հավատը, որ եթալու ենք երկինք։ Դրա համար ուզում ենք երկրի վրա վայելենք երկիրը։ Շատ ժամանակ շատերը քարոզության ժամանակ ասում են, անհավատները գիտեն ստեղա կյանքն ու վերջ, դրա համար են ուզում ստեղ լավ ապրեն, վայելեն եւ այլ եւ այլ։ Բայց այդ խոսողներից շատերը իրանք էլ են տես մտածում, ուզում են երկիրը վայելեն։ Դա ապացուցում է իրանց աղոթները։ Տեր տուր ես ինձ ենի ունի ես չունեմ, խիենի ունենա ես չունենամ, Տեր տուր։ Հենց սա ապացուցում է իրանց երկրավոր մտածելաձևն ու մտածելակերպը։ Տեսեք նորից եմ կարդում երկրորդ Կորինթացիների 18-ը, որովհետև եթե մի ավելի բան պարծենալու լինեմ մեր իշխանության համար, որ Տերը տվավ մեզ ձեր իշխանության, կներեք, Տերը տվավ մեզ ձեր շինության եւ ոչ թե կործանման համար։ Այն իշխանությունը, որ Աստված տվել է մեզ, Պողոս առաքյալն ասում, Աստծո խոսքն ասում, նաեւ ես եմ ասում, որ Աստծո խոսքից եմ ասում, այն իշխանությունը, որ Աստված տվել է մեզ, ձեր փրկության համար է, ձեր օգուտի համար է, ձեր լավի համար է։ Իսկ ին բերանից դուրս եկած խոսքը ինձ էլ է վերաբերվում, որ դա նաև իմ օգուտի համար է։ Եթե մի փոքր Աստված կհանդիմանի ինձ իմ տկարության համար, որ ես չեմ հնազանդվում իշխանություններին, որ ես ինչ-որ սխալվեք կամ սայթաքել եմ հոգևոր կյանքի մեջ, դա Աստված երբ որ դաստիարակում է ինձ, խրատում է ինձ իմ օգուտի համար է անում։ Ես իմ փոքր երեխուն երբ որ մի հատ հարվածում եմ, իր սխալի համար մի փոքր ապտակ եմ տալի, իր օգուտի համար եմ անում։ Իմ սիրտս հավալով, ծմրտվելով եմ ես անում։ Աստված իր որդուն տվեց, մեր օգուտի համար ցավասրեց, խաչի տանջանքի մահով, խաչը բարձրացնելու մահանալ տվեց։ Մեր օգուտի համար, սիրելիներ, ամբողջ Աստվածաշունչը մեր օգուտի համար է գրված։ Դրա համար մենք եթե ուզում ենք հաղթողներ լինենք, իշխանություններին պետք է հնազանդվենք։ Բոլորը ինչ որ գրված Աստվածաշնչի մեջ, բոլորը անխտիր։ Երբեք մենք չասենք, սա հին ուխտի մեջ է, սա նրան է վերաբերվում, բոլորը պետք է կատարենք։ Ես անցած թողարկման ժամանակ միտեղ կարդացի, որ միտեղ գրված է, այսպես մի այլ տեղ գրված է այնպես, դրանց հասկանալա պետք, այդ բոլորն էլ մեր համար է գրված, իրեններ։ Միտեղ գրված է սիրեց աշխարհը, միտեղ գրված է ատեք աշխարհը, միտեղ գրված է Աստված մարդու հետ չի խոսում, միտեղ գրված է Մովսես մարդու հետ դեմարդեմ խոսացի։ Սրանք հակասություններ չեն։ Շատերն ասում են թարգմանությունների հակասություններ են, շատերն ասում են սխալ, չգիտեմ, բաներ են անում։ Բայց չկա ոչ մի բան սխալ գրված Աստվածաշնչի մեջ, եթե հոգևոր մենք քննենք, եթե հոգու իշխանության տակ մենք ելնենք, ոչ թե մարմնավոր իշխանության տակ։ Ես չեմ ասում մարմնավոր իշխանություններին չհնազանդվենք, մենք չենք էլ կարա չհնազանդվենք։ Այսօր ամբողջ աշխարհի վրա խոսում են, որ 666 կնիքը դնում են եւ այլ, իմ մեր պասպորտի մեջ դրված է այդ։ Մենք հնազանդվել ենք այդ իշխանություններին, այդ օրենքին վերցրել ենք։ Այդ 666 տրիխը մենք վերցրել ենք։ Բայց արդյոք ես հոգով դա կատարում եմ, թե չէ։ Դա գիտի մենակ Աստված ու ես։ Ես հոգով մերժել եմ դա, ես հոգով չեմ ուզում 666-ի անգամ մի մեղքը կատարեմ, ընդունեմ։ Հասկացեք, այդ գիրը ոչ մի կապ նշանակություն չունի իմ հոգու փրկության հետ։ Ես սիրելիներ, այս թեմայով էլի եմ խոսացել, այսքան ասում եմ, որ մենք հասկանանք, հոգու իշխանությունը ուրիշ է, մարմնի իշխանությունը ուրիշ է։ Քրիստոսն ասեց, մի վախեցեք նրանից, որ ձեր մարմինը կսպանեն, այլ վախեցեք նրանից, որ համ ձեր մարմինը, համ ձեր հոգին գեհենի մեջ կգցի։ Սրանք խորը մտքեր են սիրելի, սրանք պետք է մենք հասկանանք, որ մենք իշխանություն ունենք, մենք քաղաքականություն ունենք, մենք քաղաքացիներ ենք, բայց ոչ երևույթի, ոչ թե այս երկրի վրայի, այլ երկնային։ Մեր իշխանությունն էլ է երկնային, մեր քաղաքականությունն էլ է երկնային, մենք երկնային Երուսաղեմի բնակիչներ ենք, եւ այլ։ Սա բոլորը խոսում է հոգու մասին, մեր հոգու մասին, սիրելիներ։ Այսքանը սիրելի հաստատվող,
մեր բոլորի շինության համար իշխանություններին պետք է հնազանդվենք, աստվածային իշխանություններին։ Հիմի որ իշխանությունները տվել են այդ օրենքը հանել են, ինձ ինչ։ Հանել են այդ օրենքը առանց ինձի հարցնելու, հանել են այդ օրենքը, միասեռության օրենքը ամբողջ աշխարհով մենք այսօր թափանցում ամեն մի երկիր, որ չի եղել, բայց հիմա թափանցում այդ երկրի մեջ ու ստիպում են որ ընդունեք։ Բայց երկրի ղեկավարներն են ընդունում, ես չեմ ընդունել այդ օրենքը։ Ես չեմ կատարելու, ես չեմ հնազանդվելու այդ օրենքի։ Իրենք իմ ձեռից չի կա բռնի ասի, չէ, պետքա դու սենց անես, չէ։ Ես հոգևոր հոգու իշխանություն ունեմ, որ Աստվածաշունչն է, որ Աստծո շունչն է, որ Աստվածային հոգին է, նա է իմ իշխանը, նա է իմ Տերը։ Ես ասում եմ Տեր ես խոսքերին, որտեղ այդ ինքն է ինձի հրամայում, ինքն է ինձի առաջնորդում, ինքն է ինձի արդարության մեջ կատարել տալու ու առաջնորդում ամեն բանը։ Այսքան է, եղեք օրհնված, պոեզը նորից եկավ, նորից ուզում եմ խանգարել։ Եղեք օրհնված Հիսուսի անունով, ամեն։